Ապարժան դատարան, կներեք, էլի մինչև անցնելը։ Յոթից կներեք, էլի։ Ես պարոն փոխգնդապետին եմ էլի դիմում։ Չգիտեմ ով ինչ նկատեց կամ ինչ արեց, ես հասկանում եմ, որ ինքը որպես հանրային մեղադրող կամ պաշտոնատար անձ, ես բոլորին եմ հարգում այստեղ ուսադիրներով, բոլորին, ես էլ եմ ուսադիր կրել, բայց ինչ նշանակում է ֆռել պարոն Մարուկյանի կողմէ ասել դուք էդ մի քիչ սազական չէ էլի, հատկապես խոսում եմ, հատկապես հանրային մեղադրող եք ու դուք դատախազության ներկայացուցիչ, խնդրում եմ, լսեք, դատախազության ներկայացուցիչն եք, արտահայտություն չեմ լսել։ Ոչ թե լսել եք, կա ժեստ է արել, ճիշտ ասած, պարոն պատվարժան դատարան։ Ես նկատել եմ, Նորիկյանը լավ ժպիտով ընդունեց դա։ Ես էս չգիտեմ, ես Տղեկ, լավ, ինչ ասեմ։ Այս խոսակցությունը, այս թեմատիկան մեղադրյալ հանրական նիստի ժամանակ արտադրում, բայց նախ ինքը գտնվել է այդ փուլում հարցերին պատասխանելու դիմում։ Ասեմ, սա նկատել եմ, պարոն փոխգնդապետ, ես դեպի Ես չեմ, որ դատարանը չի լսել, օրինակ, այն ինչ ասում, որ ասում եք, դուք դուք նման բան չի լսել դա։ Դե ժեստ է արել, դե ինքնըստինքյան, դե ես ժեստը չեմ ուզում։ Լավ, լավ, բերեք դադարեցնենք, լավ, բերեք դադարեցնենք։ Բայց դե բոլորիս էլ սա Լավ, դադարեցրեք, Հակոբյան։ Դե պատվարժան դատարան, եթե նմանատիպ պետք է լինի, եթե շարունակեմ ես։ Դադարեցրեք, լավ։ Խնդրեմ։ Լռություն պահպան։ Ու պատվարժան դատարան, ես ուզում եմ